Mulțumim. Harkopian. Ես գիտեմ կարգը, ես գիտեմ, որ չի կարելի, բայց ուզում եմ հաշվի առնես իմ վիճակը ու ընդառաջես, ես պետք այդ տղուն անձամբ տեսնեմ, կանես։ Լովա, համասում ես գիտեմ կարգը, ամել բաներ ես խնդրում, որ չեմ կարողանել։ Ախր ես գիտեմ էլ, որ դու կարաս ամես։ Լովա, այդ պետական տարասքը, իմ սեպականությունը չի։ Ես էլ օրենքի մարդ եմ, ոնց ես պատկերացնում, որ ես օրենքը խախտելով քեզ ներս թողնեմ։ Հակոբյան, այդ ինչ շատ է պետք։ Բոլորին էլ տարբեր հարցերով պետք է, որ նստածներին տեսնեն, եթե բոլորին ընդառաջ են կուրքը հասնեն։ Հակոբյան, դու ինձ լավ գիտես, ես երբեք չէի խառնում քո գործերի մեջ, բայց հիմա խոսքը իմ աղջկան վերաբերվում, ախր մեդ մտի իմ դրության մեջ, մեդ հասկացի մեդ ինչ է կատարվում, ես չորս պատի մեջ ես արդեն չգիտեմ ինչ անեմ, գլուխս որ պատին տամ, ես գոնե պետք է, գոնը պետք այդ տղուն տենամ, ես ինչ շատ վատ եմ ազգում, որ չեմ կարողացել Լուսիս պաշտպանել։ Հակոբյան, եթե ինձ օգնես, ես գոնե կկարողանամ մի քիչ հոգիս թեթևացնել, խնդրում, մի բան արի, ես գիտեմ, որ դու կարաս ամես։ Չեմ խոստանում, բայց կփորձեմ մի բան անել։ Ես հիմա ինչ անեմ, ոնց անեմ։ Ասա Հակոբյան։ Հա, մի անձնական խնդրանք ունեմ։ Ինչ է եղել։ Արսենի անունն է տվել։ Չհասկացա։ Արսենիի անունը տվել է որպես ինչ։ Ինչի համար են տվել, դրանով ինչ են ուզում անել։ Եթե Արսենը կապչում է, դար իրը անում է, չէ ին տա։ Լովա, ուզում ես ասես, որ հավատում ես այդ զարոն ցանկներին։ Չէ, այդ զարոն ցանկ չի, իրեն։ Արսենը պատճառներ ուներ Լուսին վնասելու։ Լսի դու քեզ լսում ես, նա կմտած եմ, որ ծնդել ես ես ամեն ինչից, շայց ես եկը ծնդեի։ Հիո։ Ես իրավունք ունեմ իմանալու, թե ինչի են Արսենի անունը տվել։ Իսկ ես իրավունք ունեմ հարցնելու, թե Արսենին ինչի համար է պետք վնասել Լուսին, մի հատ ուշք է արել, Լովա, եթե նույնիսկ ժամանակին ինչ-որ խնդիրներ են ունեցել, դա չի նշանակում, որ Արսենը տենց բան կաներ, Արսենը երբեք տենց բան չէր անի, եղավ, ինքը մեր հետ միասին փնտրում էր Լուսին, անհանգստանում էր Լուսին համար, ինչին էր պետք էս ամեն ինչ մեջ խառնվել, հա՞։ Այդ տղին լրիվ ուրիշ բան ասել,
տղեն չի ասել, որ Արսենը մարևան գել է Լուսին, տարելը պահելը, այդ տղեն չի ասել, որ Արսենը մահվան մեջ մեղավոր է, չէ, լի ուրիշ բան ասել, այդ լակոտն ասել է, որ Արսենը իմացել է Լուսի տեղը, ու իրան մեկ է եղել իմ աղջիկը, այդ հերիք չի գնացել օգնի, ու մեզ էլ տեղը չի ասել, որովհետև Լուսին խանգարում է Արսենին, ու փաստորեն Արսենը այդ լակոտի միջոցով Լուսից բրծել է։ Լուհը, ես ինչեր ես խոսում, ես ինչեր է մտքովը տանցնում, հասկանում ես, որ նույնիսկ ամոթ է ես թեման բացել, չէ, ես հասկանում եմ, որ կարող է ցավից գիտակցությունը մի քիչ բթացել է, բայց մեկ է, իմացի, ում հետ ինչ ես խոսում։ Ինչ պատահեց, երկու թթու խոսք ասեցի տողոտ հասցեին, տեսար հետը ինչ պատահեց, զգացիր, բայ ես ինչ ասեմ, իմ աղջիկը չկա, ու փաստորեն պարզվում է, որ քո տղեն կապ ունի դրա հետ, այդ դեռ չեն ապացուցել Լովա, ու չեն էլ ապացուցելու, իզ ես հաստատ կպարզեմ, թե ով ու ինչի համար է ուզում տղոս գլխին սարկել, եղավ։ Չհասցրեցինք Մարի ազատությամբ օրը խանալ, Արսենի լուրը եհայտ եկավ, սենց բան կլինի։ Ես ուղղակի չեմ հասկանում ինչ է կատարվում, Արտակ ինչի պտի նման բան աներ։ Իսկ կարող ալիկը դրա համար էր լռում, որ Արսենը ծեծել էր իրան։ Ինչ մտացում ես վրեժալուց։ Դե ամեն դեպքում չեմ ուզում մեղադրել, բայց ուղղակի մտացում եմ այդպես, ըստիս Արտակը Արսենի դեմ ոչ մի բան չունի, իսկ ալիկ այս վերջերս իրան այնպես էր պահում, որ արդեն ամեն ինչ պարզ է։ Ես կխոսեմ ալիկի հետ, կպարզեմ ամեն ինչ։ Մարի ջան, պետք չէ, դու լավ գիտես, որ Արսենին դա դուր չի գա։ Ես հասկանում եմ, որ դու ուզում ես ալիկի հետ խոսես, Արսենի համար ես այդ ամեն ինչ անում, բայց ամուսնու դա դուր չի գա։ Ճիշտ է Մարի, դու ընդհանրապես ոչ մի տեսակ հանդիպում չպիտի փնտրես ալիկի հետ, դու գոնե ես ամեն ինչից դասեր քաղի։ Եթե հանկարծ պարզվի, որ Արսենը տեղյակ է եղել, ու ոչ մեկին չի ասել, ես տղուտ չեմ խնայելով իրեն, այս իմ ձեռքերով եմ սպանելու։ Լևա, եթե տենց բան պարզվի, ես ինքս Արսենի հարցերը կլուծեմ, չնայած համոզված եմ, որ տենց բան չկա, ուղղակի գիտես, իմ համար շատ վիրավորական է, որ դու հիմա տենց դրել ու տղուսնենց ստոր բաների մեջ ես մեղադրում։ Ես չեմ զարմանա, եթե պարզվի, որ դու էլ ես տեղյակ եղել տղուտ քայլերից, ու կողքից ես հեռու չես գնացել նրա համար, որ տիրապետես իրավիճակին։ Բայց հալոլ եք ես, Լով,
ապրես։ Վիշտդ հարգելով ոչ մի բան չեմ ասում։ Ուղղակի ես ընթացքում մենակ ես էի քո կողքին։ Ոչ թե նրա համար, որ ուզում էի տղուս պաշտպանել, չէ։ Միայն նրա համար, որ ես քեզ ընկալում էի որպես հարազատ, որպես ընկեր։ Ելեմ կրկնում, Սենչը տենց բան չի արել։ Վելեն, հիմա մենք մարդը սպանենք, ուղղակի հարց եմ տալիս, չէ լավ մի պատասխանի, ես գիտեմ ինչ ես ասելու, մենք տենց բան չենք անի, մենք մարդ չենք կարա սպանենք, այ հիմա դանակը տամ քո ձեռքը, կարաս մարդ սպանես, չես կարա, ես էլ չեմ կարա, եթե իրավիճակը նաս չի լինի, որ պետք է իմ երեխում պաշտպանեմ, ստացվում է, որ մենք մարդը սպան չենք, բայց մենք ես ու դու սպանել ենք իմ աղբորը, կարող է հանկարծակի, կարող է չուզենալով, կարող է որ հենց դենց, չգիտեմ ոտնա սայտակել, բայց մեր պատճառով մենք ենք մեղավորը, այսինքն ստացվում է, որ մենք չուզենալով մարդ ենք սպանել, հիմա նույնը քո տղեն, կարա չուզենալով մարդ սպանի, ու այդ մարդը լինի իմ աղջիկը, ես կարամ տենց մտածեմ, կարամ, իմ լուսին չկա, չկա իմ աղջիկը, ու հիմա քո Արսենի անունն են տալիս, ես չի գիտեմ, ես կարողա ցնդել եմ, գժվել եմ, ես չեմ հասկանում ինչ այդպես կատարվում, հնարավոր է, բայց ես քեզ նոր բացատրեցի, որ հնարավոր է չուզենալով դառնաս մարդու մահվան պատճառը, հնարավոր է, չէ։ Հոպար, ես ճիշտ լսեցի են, ինչ ասեցիր։ Հա, Մայր ջան, արի, ոնց որ քիչ-քիչ բացահայտվում են մեղավորները։ Ու՞։ Վիլեն, դուք ասես, ով է իմացել երեխուս տեղը, ու մեզ տեղյակ չի պահել, թե ես։ Եվ դու կամաց-կամաց գժվում ես, այն ենց մի արա, որ ես թքեմ ամեն ինչի վրա ու մորանամ քեզ էլ, մեր ընկերությունն էլ, նա։ Ինչ-որ մեկը կբացատրի ինձ, ինչ է կատարվում, ու կասեք ինչ եք իրարը ցենց խոսում։ Ասեմ իմն աստղը ջան, Արտակը ասել է, որ Արսենը գիտի լուսիի գտնվելու տեղը, իսկ Արսենը մեզ չի ասել, Հերիք չի մեզ չի ասել, մի հատ էլ չի գնացել օգնության։ Հարս, կարս ամոն հետը տա։ Հա, մեր տաննը։ Եսօր կարա գակ մեր տուն, խոսալու բանկա։ Հա, շատ լավա, հետա Մանեն էլ ուզում էր Մարիին տեսներ։ Չէ,
մանեին պետք չի բերել ոչ այսօր առանձին ախոսալու բանը։ Ոնց որ հասկանում եմ ինչի մասին է խոսքը։ Դեք սպասում։ Լավ աղբերս կգանք։ Արտակը Արսենի անունն է տվել։ Արտուրես։ Ինչքան էլ զարմանալի է, բայց տենց է։ Լավ, եթե այդ աննասունը տղուս անունն է տվել, դա դեռ չի նշանակում, որ Արսենը մեղավոր է։ Վիլենը ճիշտ է ուղար։ Ես չեմ հավատում, որ Արսենը տենց բան կաներ։ Ու համոզված եմ, որ այս պատմության մեջ Արսենը զոհ է։ Զոհը իմ աղջիկն է, Զոհը լույսից դարձավ, ոչ թե Արսենը, որովհետև իրանց խանգարում էր։ Հոպար, լույսին ու՞մ էր խանգարում, ինչ ես տենց խոսում։ Եա, քանի կար Արսենին ատում է իր, հենց խոսքը Մարիին էր վերաբերվում, Արսենին տեսնել չէ իր ուզում, հիմա ինչ պատահեց, որ դրան պաշտպանում ես։ Լուսի մասին ախոսքը, դրա համար ես դրան պաշտպանում։ Հոպար։ Լավ, դու հիմա ադեկվատ չես, մեզ բաներից խոսում, որ հետո զղջալու ես, հասկացի։ Հոպար, ոնց Մարին տենց էլ Լուսին իմ քուրն է եղել, ու եթե ես ինչ-որ պահի դեմ եմ եղել Արսենին, է տեղել նրա համար, որովհետև մտածել եմ, որ խափում է ինքը իմ երկու քրերին էլ, բայց պարզվեց, որ այդ տենց չէր։ Ոչ, այդ նրանից է, որ դու Լուսին ատում ես։ Ես չես խոսում, Հոպար։ Ինչ կա այն էլ խոսում եմ, իմ աղջիկը մի անգամ սխալվեց, բոլորը տերս թեքեցիք, ես էլ երես թեքեցի իմ աղջկանից, իմ միակ աղջկանից երես եմ թեքել, բայց հիմա, այսօր, երբ խոսքը վերաբերվում է իմ աղջկա մահվան մեղավորներին պատասխան տալու, բոլորը տելի երես եք թեքում։ Եթե երես թեքեինք, հենց սկզբից էլ կթեքեինք, Լուսի մահվան համար պետք է պատասխան տամ, բայց մեղավորները, ոչ թե անմեղները։ Մհել, ես ինչ արյուլում, գո ես, սի չի կարելի, չեմ արդուն տենց վերցնել ու հենց ենես տեղը կոտրել, ես հասկանում եմ, որ ծավըտ մեծ է, անտանելի է, բայց հասկացի դու հասուն մարդ ես, ու մեկ-մեկ էլ բացի էմոցիաներից պետք է խելքով դատել, որ ընտանիքի տեն մյուս կեսն էլ չկորցնես, էլ չեմ ասում Տիկոյի ընտանիքի մասին։ Սարսափելի ցավը ապրում, այս պետք է հասկանանք, մարդ այդ ցավից կարող է խելագարվի, ու խելագարվում ալովը, հիմա ինչ էլ անի, մենք պետք է լրենք։ Չեմ կարող որ Մալիկին հասկանալ, ես ինչ խաղերը սկսել,
ու ուր ա ուզում հասնել։ Չգիտեմ նարեն, ես էլ գիտես վերայի զանգից հետո փոխանակ ուրախանա իմ արիի համար, մեջ ես ինչ-որ ավելի անհանգստություն ա մտել։ Մեկ լավ բան ա անում, մեկ վատ։ Տքրքիր ա ինչ ա ուզում ապացուցել։ Ու այդ լռությունն էլ պատահական չէր։ Ես չէի սպասում։ Ես միշտ հակված էի մտածել, որ Ալիկը փորձում է ամեն ինչ անում, որ Մարիին օգնի։ Հա, էլի օգնեց։ Բայց ինչ-որ կանգ չի առնում։ Իսկ դա արդեն վտանգավոր է։ Դե պարզ ա, Արսենի հետ խնդիրներ ունի չլուծված։ Բայց ես ձևով այդ հարցերը չեն լուծում, չէ՞, սա ազնիվ չի ու տղամարդկային չի։ Այս տեսակ մարդիկ շատ վտանգավոր են, հանդարտ են ու չգիտես որտեղից ինչ դուրս կգա։ Փաստորեն Էմելինելի ճիշտ դուրս եկա։ Ու այն Ալիկա, ում ես կարծում էի, թե շատ լավ եմ ճանաչում, ցավոք սրտի իսկապես տոն դուրս եկավ։ Հա։ Ալիկ, դու ինձ գժիտ եմ ես, տեպ։ Դու ունենց արեցիր, որ ես ինտերնետում իմ գլխին սարքեցի, հասկանում ես։ Կամաց խոսովը հանգստացի Արտակ։ Ես չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Ինչ ես սենց կատաղած։ Լուսին մեռել ա ու դու չգիտեի։ Ունենց ստացվեց, որ ես իմ ձեռքերով իմ գլխին սարքեցի, հասկանում ես դու։ Հիմա որ ասեմ, չես հավատա։ Ես էլ եմ հենց նոր իմացել, որ Լյուսին մահացել է։ Հավատացի, համարյա հավատացի։ Ալիկ, դու հասկանում ես, եթե ես քեզ լսած չլինեի, մոտավորապես կարող եմ 10 րոպե առաջ ստորագրեի իմ ազատման թուղթը։ Այստեղ չարաչոր սխալվում ես։ Ու գիտես ես ինչ եմ խառնվել։ Հազար անգամ ասել եմ քեզ, որովհետև ուզում եմ քեզ օգնեմ։ Իսկ քո ազատման թղթի մասին դու մի մտածի, որովհետև արդեն բոլորը գիտեն, որ դու ես, ու ապացույցներ էլ հաստատ կգտնեն։ Իսկ հիմա ունենք այն, ինչ ունենք, դու շատ մի նեղվի։ Չէ, ես բացարձակ չեմ նեղվի։ Ուղղակի մի հատ փոքր բան ես բաց թողում ես, դու իմ միջոցով քո բոլոր գործերը կցցիր իրանց տեղը։ Արդյոք ես քո համար ամեն ինչ անում եմ ու շարունակելու եմ անեմ, որ քո պատիժը մեղմ լինի։ Դու ուղղակի պետք է անես այն, ինչը ես քեզ ասում եմ, հասկանում ես ինձ։ Ու դու շատ լավ գիտես ես ես ամեն ինչի ինչի համար եմ անում, շատ լավ գիտես։ Նենց որ լսի ինձ, իսկ եթե մի պահ զգաս, որ քո սրտով չի, դու դրա իրավունքը ունես, կարաս հրաժարվես։ Բայց ինձնից լավ, քեզ ոչ մեկ չի պաշտպանելու, այդ լավ իմացի։ Thank you.
Կարեն ու Սամոն են գալու։ Կարող որ բան ունեմ ասելու, ուզում եմ դու էլ ներկա լինես։ Ինչ է եղել, սենց վախացնում ես։ Ինչ որ ասել եմ, լավ բան չի։ Լուսեի հետ է կապված։ Ես զգում եի, ես հասկանում եմ, որ ինչ-որ բան է կատարվում։ Մարիի վատանալու օրը թխեղճ աղջիկը անդադ Լուսեի անունն էր տալիս։ Հասկանում եմ, որ ինչ-որ վատ բան է եղել, բայց համարձակություն չունեի ձեզ ուղիղ հարցնել, վախենում եմ։ Մի հատ գնաս Մարին քնածա, թե չէ։ Գործից ինչ նորություն կա։ Ասես կարը իմաց է ինչ աղել։ Դասնորում կահում է տվել, ա։ Հուսով եմ, ոչ մեկի մտքով չի անցնի, որ դու կապ ունես դրա հետ։ Դե կարող է ինչ-որ մեկի մտքով էլ անցնի, որ ունեմ։ Իսկ ինչ-որ նոր բան կա, որ կանչել ես։ Դե իմ համար էլ այդ ամեն ինչ նորություն։ Ես էլ եմ սպասում, տենամ էլ ինչեր եմ արել, որ չգիտեմ։ Ոնց եք տղաները։ Լավ, ֆիքսով։ Քնածա։ Հա, քնածա։ Ոնց որ լուրջ բան կա։ Հա, կա ու այդ պարտականությունը մնացել է իմ վրա։ Այսինքն։ Չգիտեմ ոնց ասեմ, ինքան բարդ ամեն ինչ։ Այդ ձգձգելը ավելի է բարդացնում։ Ոնց հասկանում եմ, դու էլ գիտես կար ինչ պետք ասի Արսենը։ Չէ, ուղղակի ենթադրում եմ։ Արսեն, խնդրում եմ, բոլորիս համար շատ դժվար պահ, ասա հասկանանք ինչ է կատարվում։ Ոնց հասկանում եմ, բոլորդ գիտեք ինչ պետք ասի Արսենը, բացի ինձնից։ Ու այդ մի բան է նշանակում, որ խոսքը Լուսիի մասին է, հա։ Հա, Լուսիի մասին է խոսքը։ Ինձ թվում է, որ մենք բոլորս արդեն պատկերացնում ենք ինչ ես ասելու։ Չէ, ես չեմ պատկերացնում։ Խոսաս, Արս։ Սամ, աղբյուրս, ես գիտեմ, որ Լուսին շատ կար ժամանակում քո համար շատ թանկ մարդ էր դարձել։ Երբա անցյալով արս։ Սամ, կարող աղբյուրական միրոք էլի։ Արս ինչ էր ասում, շարունակի։ Արս Լուսինը չկա։ Դե խոսա։ Thank you.
Դե ի՞նչ խոսի։ Ամեն ինչ պարզ է։ Գիտնաց սկզբից էլի հասկանանք։ Լյուսին նոր չի մահացել, չէ՞ Արսեն։ Նրա մար լիովը չի գնում էլ հիվանդանոց։ Ու այն օրվակով վատ լինելը սրա հետ էլ կապված ոչ թե որ մարին վատ է, չէ՞ Արսեն։ Ոնց Արսեն, այսինքն նոր չի։ Չէ, նոր չի։ Ուղղակի քննիչի ու լովի որոշումը գաղտնի ապահովել, որ արտակը չի մնա ու կարողանան գործը բացահայտեն, բայց արդեն կարևոր չի ու ես տունտունիկը էլ հնարավոր չի ձգել։ Ոչինչ, կամաց-կամաց կբացահայտվի։ Չի հասկացա։ Ես էլ շատ բաներ չեմ հասկանում, բայց կպարզենք։ Ես ինչ որ։ Շոկի մեջ է, բանի տեղ մի դիր, այդ իրան հիմա մենակ թողել չի կապելի։ Չհասկացա, այդ Սամվելն էլ քեզ մեղադրում։ Առաջի անգամ է սիրո արվելու լուրջ։ Ահավորը։ Սամ մի ռոպե, ես կքշեմ նստի։ Չէ, ուզում մենակ մնամ, կար։ Դու մենակ չես մնալու, գնա։ Ասում եք, որ Լյուսի է չշփվում, որ վատ աղջիկ է։ Այդ ինչի հիշեցիր։ Ասում Արտակի ասեցի ու Արսենի արածի տրամաբանական շղթան գծա։ Այսինքն։ Ես ինձ որ նայում եմ, հեչ էլ աբսուրդի ժանրից չի, որ Արսենը կարար տեղի իմանար ու չգնար Լյուսին օգնել։ Ցնդար։ Ինչ ես խոսում։ Լսում ես քեզ։ Սպասի հլը։ Ասում եմ, լսում ես քեզ, ինչ ես խոսում։ Չգիտեմ։